Թե ընտրություններից առաջ, թե հետո հանձնառու ենք Ռուսաստանի հետ հարաբերությունների հետագա զարգացմանը։ Փաշինյանը Միշուստինին։ Հայաստանը նպատակ ունի զբաղեցնել իր արժանի տեղը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության համաշխարհային քարտեզում։ Վարչապետը Եկատերինբուրգում։ Ռուսաստանը եւ Ուկրաինան փոխադարձ հարվածներ են հասցրել։ Կիևում սգո օր է հայտարարվել։ Բաքվում Ռուսաստանի դեսպանին բողոքի նոտա է հղվել Ուկրաինայում Սոկար բենզալցակայանի վրա անօդաչու թռչող սարքի հարձակման համար։ Առանց Իրանի Լիբանանում խաղաղություն չի պահպանվի։ Ղալիբաֆ։ Համասը պատրաստվում է լուծարել իր կառավարությունը Գազայում։ Չինաստանը Խաղաղ օվկիանոսում ծովային տեղակայման հրթիռի փորձարկում է արել։ Ֆրանսիայում, Իսպանիայում, Պորտուգալիայում, Հունաստանում հրդեհներ են։ Կոնգոյում էբոլայով վարակման դեպքերն աճել են, մահերի թիվը ևս։